Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ 2022 թվականի ապրիլի 26-ին ժամը 18:19-ի սահմաններում հղիության 7-րդ ամսում գտնվող Սոնա Մնացականյանը ցանկանում է հատել Պարոնյան Լեո Խաչմերուկը թույլատրելի հատվածում, հատուկ դրա համար նախատեսված գծանշումով հատվածում եւ այդտեղ բախվում է դժբախտաբար վարչապետի Ավտո Շարասյանը։ Եվ ոչ միայն բախվում է, որից հետո այս բնականաբար հարված է լինում եւ այլն, եւ այդ Շարասյանը չի կանգնում առհասարակ, որևէ մեկը այդ Շարասյանից չի կանգնում օգնություն ցուցաբերելու, հասկանալու նախ դեպքը ինչա տեղի ունեցել եւ օգնություն ցուցաբերելու դուժողին։ Շարասյանը այդ նույն արագությամբ շարունակում է սլանալ տանելու Հայաստանի Հանրապետության վարչապետին քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների հետ պարզապես հանդիպմանը։ Դա չի եղել որևէ նիստ պլանավորված, դա չի եղել պետական նշանակության որևէ օրակարգ, այլ եղել է պարզապես ընթացիկ աշխատանքային հանդիպում իշխող խմբակցության ներկայացուցիչների հետ։ Ով է օգնություն ցուցաբերել Սոնա Մնացականյանին, պարզապես տվյալ տարածքով պատահաբար երթևեկող շտապօգնության մեքենա։ Այսինքն, այն բոլոր թեզերը, որ վարչապետը չի իմացել, կամ վարչապետը ինքն է ասել, որ շտապօգնություն կանչեն, գործի որևէ փաստական տվյալով չեն հավաստվել։ Եվ բնականաբար արդեն ինչպես Նայիրի բժշկական կենտրոնի անձնակազմն է հայտնել, Սոնա Մնացականյանը այնտեղ է ժամանել արդեն մահացած վիճակում։ Ինչու այս ամենը իրավաչափ չէ եւ ինչու է այս հարցը այսքան զգայուն քարոզչամեքենայի համար, որով որ եթե օրինակ դիցուկ խոսենք Երևան քաղաքի փոսերից, այդքան մեծ ջանասիրությամբ իշխանական, պրոիշխանական ֆեյքերը չեն հարձակվի մեկնաբանություններում փորձելով անհեթեթագույն թեզերով այս ամեն ինչը արդարացնել, որովհետև շատ զգայուն հարց է եւ բնականաբար այստեղ ճիշտ ու սխալը միանշանակ է։ Եվ առհասարակ այս դեպքի էությունը, թե ինչու է սխալ, հետեւյալ կարևոր դետալներով են հիմնավորվում։ Ուրեմն կամ մի այսպիսի թեզ այդ քարոզչական, Խաչմերուկը պատշաճ արգելափակված է եղել, որպիսի որևէ մեկը չերթևեկի այդ Խաչմերուկով, այսինքն կլինի դա հետիոտն, կլինի դա մեքենա, ինչը սխալ է։ Տեսագրություններ, որ հաջորդիվ կնայենք, վկայում են, որ այդ Խաչմերուկում տվյալ ժամանակահատվածում, երբ որ պետք է վարչապետի Շարասյանը մեկնել, եւ մեքենա է մտնում, որը մի կերպ է, այսպես ճողոբրում վթարային իրավիճակից, եւ մեքենա է մտնում, եւ հետիոտն է մտնում, այսինքն պատշաճ կարգավորում, պատշաճ արգելափակում Խաչմերուկի, որպեսզի այդտեղ չլինեն այլ երթևեկության մասնակիցներ, տեղի չի ունեցել։ Եվ այդ քարոզչական թեզերը, թե խնդրել են, ուղեկցող ոստիկան ա եղել, որը հստակ պահանջ ա ներկայացրել Սոնա Մնացականյանին չմտնելու Խաչմերուկ, գործի որևէ տվյալով չեն հիմնավորվում։ Զեկուցում դրա մասին հատուկ բաժին ունենք, հենց Շարասյան արագության վերաբերող եւ հատուկ նշանակության տրանսպորտային միջոցների անվտանգ երթևեկության վերաբերյալ որոշման մեջ, ինչպես է սահմանվում նրանց արագությունը բարձր շեմը 100 կմ/ժ արագություն, որը գերազանցել են ֆիքսված է փորձագետի եզրակացության մեջ ֆիքսված է 108 կմ/ժ արագություն եւ հենց այստեղ որոշման մեջ սահմանը, որ նշված է, ոչ թե ցուցում է, այլ ուղղակի ընդամենը վերին սահմանն է եւ դրանից կա այդպիսի նկարություն, որ պիտի հաշվի առներ տեղանքը, բանուկ է փողոցը, թե ոչ։
եւ պատշաճ փակ է, պիտի ճշտվել փակ է, երթևեկելի մասում արդյոք կան թե չէ, մարդիկ եւ այստեղ այս դրա մասին կարող եք գտնել զեկույցում եւ ինչ որ Տաթևը ասեց գից հղումներում կգտնեք տեսագրությունը, որը նիստից է վերցված եւ այնտեղ ամբողջը հստակ երևում է, ինչ որ նոր Տաթևը ասեց։ Անդրադառնալով առհասարակ այս թույլատրերի առավելագույն արագության գերազանցումը։ Թույլատրենին այդ պահի դրությամբ հատուկ նշանակության մեքենայի համար եղել է 100 կմ/ժ։ Բայց երթևեկել է 187 կմ/ժ խաչմերուկային հատվածում։ Բայց պետք է հասկանանք, որ այստեղ գործ ունենք ոչ թե զուտ, այսպես ասած, լեգիստական, մի քիչ իրավաբանական, էլի ասեմ, տրամաբանության հետ, այլ հասարակ պարզ տրամաբանության եւ իրավաչափության վավերապայմանների հետ։ Մասնավորապես, եթե մի քիչ պարզ մարդկային լեզվով ասեմ, լեգիստական տեսությունը ասում է կապ չունի թե իրավունքը բան եւ այլն ինչա։ Եթե ինչ-որ մի բան օրենքով տառացի նշված է, ապա դա թույլատրելի է։ Բայց իրավաչափության մեր կանխավարկածը, որով թվում է թե մենք եվրոպական իրավունքի կրող պետությունը պետք է առաջնորդվի, այլ բան է ասում է, որ պետք է ամեն դեպքում գրված նորմերը եւ մարդկանց կատարած գործողությունները բխեն իրավունքից եւ արդարացվածությունից։ Եվ այս պարագայում որևէ գործողությամբ, անկախ նրանից կարող է օրինակ այս 187-ը կամ 100 թույլատրերին, որը հետագայում այս դեպքից հետո բարձրացրեց մի հատ էլ 110, նույն հաջողությամբ կարող էր սահմանվել, որ օրինակ 200 կմ/ժ-ն է թույլատրելի։ Այսինքն այդ միակ հանգամանքը, որ թույլատրելին եղել է 200, դեռ այս ամբողջ իրավիճակը իրավաչափ չի դարձնում, որովհետև մենք գործ ունենք օրվա լույս ժամի հետ, ամենաբանուկ ժամի հետ, ժամը 6-ը, երբ որ բոլորը աշխատանքից դուրս են գալիս, մեքենաներով, հետիոտները ոտքով եւ այլն։ Երկրորդը, մենք գործ ունենք քաղաքի կենտրոնի հետ, ավելի բանուկ հատված։ Երրորդը, մենք գործ ունենք խաչմերուկի հետ եւ հետիոտնային անցումով կահավորված խաչմերուկի հետ, այսինքն դա մայրուղային խաչմերուկ չի եղել կարգավորվող, որը չի ունեցել։ Մենք ունեցել ենք պոտենցիալ այնպիսի հատված, որտեղով երթևեկում են եւ թույլատրված է, որ երթևեկում են քաղաքացիները։ Այսինքն այս պարագայում թեկուզ դա լիներ թույլատրելի 200 կմ/ժ արագություն եւ այլն, վարորդի ողջամտությունը եւ իրավական կարգավորումը պահանջում է, որ ինքը հաշվի առնի այդ հանգամանքը եւ նոր միայն մտնի խաչմերուկ։ Եվ այստեղ մի կարևոր հանգամանք էլ կա, ոչ ոք չի չեղարկել Հայաստանի Հանրապետությունում վթարային իրավիճակը կանխարգելելու վարորդի պարտականությունը։ Մենք հազարավոր այդպիսի դեպքեր ենք ցավոք սրտի մինչ այսօր տեսնում, երբ որ չնայած օրինակ հետիոտը երթևեկելից է լինում չնախատեսված վայրով, չթույլատրված վայրով անցած լինում եւ ցավոք սրտի վրաերթներ ենք ունենում, կամ ցանկացած այլ իրավիճակում, երբ որ օրինակ տուժող կողմն է մեղավոր հանդիսանում, չնայած սա այս դեպքը չի, նորից եմ կրկնում։ Վարորդները շատ հաճախ մեղավոր են ճանաչվում հենց այս վթարային իրավիճակը չկանխարգելելու կարգավորմամբ։ Այսինքն օրենքը ասում է կապ չունի թե ինչքան ոչ օրինական է վարվել դիմացի տուժող կողմը, ամեն դեպքում երբ որ դու տեսնում ես, որ ստեղծվում է վթարային իրավիճակ, դու պետք է կանխարգելես այդ իրավիճակը։ Եվ այս պարագայում ուղղակի այս արագությամբ խաչմերուկի վրա սլանալը զրկել է հենց վարորդի գիտակցման որոշմամբ, զրկել է իրեն այդ վտանգը, այդ վթարը կանխարգելելու իրական հնարավորությունից։